Հովհաննես Թումանյանն ասել է. Գրել անկեղծ ու կենթանի լեզվով, դրանում է գրողի գլխավոր արժեքը։ Այս տողերը լավագույնս բնորոշում են հենց իրեն, ամենայն հայոց բանաստեղծին, և պատահական չէ, որ դեռևս 2008 թվականից դիրք նվիրելու տոնը նշվում է հենց նրա ծննդյան օրը՝ փետրվարի 19-ին։ Այս տարի Վիվարո Նյուզը նույնպես որոշեց իրեն հատուկ ձևով տոնել գրքառատ այս տոնը։ Գնացինք լորվա դսեղ։ Առաջին կանգառը գյուղի Հովհաննես Թումանյանի անվան դպրոցն էր։ Դսեղում լորեցու շուրթերից թումանյանական բանաստեղծություն չլսելը բաց թողում կլիներ մեր կողմից, իսկ երեխաների շուրթերից չլսելը հանցագործություն։ Ժամանակով կատուն ճոներ, շունն էլ գլխին գդակ չուներ, միայն գիտեին ոչ որդիան որդի, ճանկել էր մի գահան մորթի։ Հանապատի մեջ խավար ու տխուր, ցրված քարից մի քարի վրա գլխակով նստած, մտախոհ ու լուռ աշխարհի մասին մտածում էր նա։ Այնտեղ ուր հովը խաղում էր ազատ ու ջուր նաղմկում այնպես փրփրում, այնտեղ իր բարի իր սիրող մոր հետ մի շատ անհանգիստ տղա էր ապրում, մի գորշ խրճիթում, մի հին խրճիթում, գետի եզեկին, ծառերի տակին։ Չէ մանուշիկ, թիթեռներ չեն այդ, թիթեռներն անցան ծաղիկների հետ։ Չէ փոքրիկս, գնամ պիտի, տես ճաղացը գյուղի մոտի, պետք է ուշտամ, որ պտտի։ Սարելանջին ժառի տակ ջու էր բխում սառնորակ ու ցրվելով դաշտերում իզուր ճահի դառնում։ Հեյ, պարոններ, ականջ արեք, թափառական աշուղի, սիրուտիկ տայք, ջահել տղերք, լավ ուշք դրեք իմ խաղին։ Վիվարո Նյուզը դպրոց դատարկաձեռն չէր գնացել, դպրոցի գրադարանը ինքնահասրել Բուք բանկ նախագծի շրջանակներում հավաքած գրքերի մի մասը, ուրեմն կարող եք հանգիստ լինել, ձեր նվիրաբերած գրքերն ապահով ձեռքերում են։ Հիմնականում ծրագրային գրքերն են, որ անընդհատ օգտագործվում են, դրանք ունենք։ Կա հեղինակներ, որ ասենք չունենք, կարիքը կա, Սևակ, Մաթևոսյան, տնօրինության հետ ասենք պայմանավորված ձեռք ենք բերում։ Թումանյանի մենք այդ ակադեմիական հրատարակությունը լրիվ չունենք, ունենք հատորներ, հետո ձեռք ենք բերել առանցին հիմա Edit Print-ից։ Գրքերի մյուս մասը նվիրեցին գյուղի միակ գրադարանին։ Գրադարանը վարուհու խոսքերով այստեղ մոտ 11,000 կտոր գրականություն կա, բայց նոր հրատարակված գրքերի պակաս ունեն։ Թումանյանական գրականությունն էլ այստեղ բազմազան չէ, հեքիաթներ ընդհանրապես չունեն, իսկ հատորներն էլ քիչ են։ Եվ վերջապես, օրն ամփոփեցին Հովհաննես Թումանյանի տուն-թանգարանում, որտեղ միանգամից զգացին հայոց բանաստեղծի շունչը։ Վերջին 2 տարվա ընթացքում թանգարանի 2 սենյակների ցուցադրությունն է փոխվել, ավելի ճաշակով, ցուցապահարաններով, իսկ անցած տարի թանգարանի համար, ավելի շուտ այցելուների համար հարմարավետություն ստեղծելու նպատակով կառուցվել է փոքրիկ կցակառույց ամերիկահայ բարերար Աշոտ Տիգրանյանի միջոցներով։ Թանգարանում այցելուները ոչ միայն Թումանյանի կյանքին ու գործին են ծանոթանում, ասենք լուսանկարների, փաստաթղթերի միջոցով, այլև առաջին 2 սենյակներում գաղափար են կազմում 19-րդ դարի հայ կենցաղի մասին։ Եվ այսպես գրքի տոնը լորվա դսեղում տոնելը հաճույք է, որը խորհուրդ կտանք բոլորին զգալ։ Գրքասերները միանգամից կզգան հեղինակի ներկայությունը ողջ գյուղում, ուրեմն էլ մի երկ մտեք, գնացեք գրական դսեղ։